Այդ օրը ՀԵԴ Թումանյանի տղաների ջոկատը Սասուն Սիմոնյանի գլխավորությամբ պաշտպանում էր Բուզլուխի լեռներին հարող ջամբազի բարձունքների 25-րդ դիրքը։ Ժամը 4-ին ռադիոկապով հաղորդեցին, որ թշնամու զինվորների կուտակումներ են նկատվում, իսկ 30 րոպե անց արդեն դիրքերը գնդակոծվում էին ռուսական զորքերի կողմից։ Գարիկը գործի դրեց գնդացիրը, սիրտը կուչեր եկել անզորությունից, ընդամենը գնդացիր և ավտոմատներ, տանկ ու ինքնաթիռ գրատ կայանքի դիմաց, բայց ոգին ամուր էր։ Գարիկն իր վրա կրեց առաջին հարվածը, 13 րոպե անընդհատ կրակելուց հետո գնդացիրը լռեց։ Սահատված էր տարիներ առաջ Մունետիկ թերթում տպագրված Գարիկ Սարգսյան, նահատակվեց Արցախի համար վերնագրով հոդվածից։ Գարիկ Սարգսյանի մահվան օրից անցել է 21 տարի, իսկ նրա որդին դեռ դժվարությամբ է հուզմունք քթակցնում։ Ասում է, որ ամեն անգամ հպարտություն է զգում, երբ ազատամարտիկներն ասում են Գարիկի որդին է։ Ամեն տարի անընդհատ հիշում են դաշնակցությունը, թե երկրապագանական միությունը։ Իհարկե հպարտ է, որ գալիս են հուշարձանի, ուղղակի դա տարին մեկ անգամ չէ էլի հարցը։ Ուղղակի անընդհատ պետք է այդ ամեն ինչը լինի, ամեն օր պետք է հիշեն այդ ամեն ինչը, դրա համար շատ գոհ եմ ես ամեն ինչից, որ կարված տղեք հիշում են և գալիս են։ Եվ ամեն տարվա այսօրը մենք հավաքվում ենք հատկապես, որովհետև Գարիկովը, որ այս երեխաները պետք է դաստիարակեն, Գարիկովը, որ պետք է կարողանանք, նաև մենք մեզ և այս երեխաներին ոգեկոչենք, որովհետև դժբախտաբար կռիվը դեռ չի պրծել, նաև ամեն տարի այսօրը երթում ենք, որ իրակի սա թողած գործը մենք արժանավոր, իրան արժանացնելով պետք է շնորհակենք։ Գեցե Հայաստան և ազատություն, հայրենիաց պաշտպան քաջ պիտայություն։ Հիշատակի արարողությունից հետո Թումանյանի երկրապահ կամավորականների միության պատանի երկրապահներն են ելույթ ունենում։ Նրանք ներկայացնում են Գարեգին Սարգսյանի մարտական ուղին, որը կարող է օրինակ լինել ցանկացած հայրենիքի համար։ Գարեգին Սարգսյանը, կամ ինչպես ընկերներն էին ասում Գարիկը, արցախյան հերոսամարտին մասնակցել է սկսած 1988 թվականից, երբ Ալավերդում կազմավորվեց առաջին կամավորական ջոկատը Սասուն Սիմոնյանի հրամանատարությամբ։ Գարիկը մի երազանք ուներ՝ գետաշենը գրավելուց հետո տղաների հետ վերադառնալ Շամլուղ ու խմել հայրենիքի ազատության համար։ Երազանքն այդ մնաց անկատար, բայց նա հեռացավ որպես մարտիկ, որպես օրինակ ապագա սերունդների համար։ Վահե Աղամյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։